Եթե հուզվել, գուզեի անձրևի տակ հուզվել, որ արցունքներիս շարանը չտեսնեն, իսկ եթե լացել, գոնե մշուշում, որ չտեսնեն, թե աչքերիս փայլը ինչպես են կորչում։ Բայց հպարտ լրան պես երբեք կեղծի առաջ չեն խոնարհվում։ Բայց հառաչանքս իմ սրտից դալուկ խնգի ծխան պես մխվում և ծուխը այդ մշուշին է խառնվում և սիրտս չորացած պտղի նման, որ ոչ ոք չտեսնի, թե ինչպես է ցամաքում։ Բայց շատ կուզեի, որ պադարագը խղճիս, գոնե մեկը կիսեր հույզերը մտքիս, և ես ահաբեկված և մեղադրյալ ինչպես մարդկության գազան ճիրաններից պրծնել, հեռանալ, փախչել, բայց ուր, երկինք ծխացող, թե մոլեգնած ծովը փորձեմ ես մտնել, չէ, շղթայված է ճիշտ ամեն տեղ, փշատառով է օրենքը գրվել և փշալարով օրենսգիրքը կարվել, սուտն է դատարանում դատապաշտպան նստել և մարդուն բերել այս մութ աշխարհի մշուշ անկյունում դարանակալել, այսքանից հետո էլ անունը մարդ են դրել։ Ով ենք մենք, մի փոթ հող և ջուր, և ինչ կմնա մեզնից տարիներ հետո, մտքեր լուսավոր, թե ծիծաղի արձագանք հեռվում կուրացող։ Հազարամյակի բոցեր և դեմքեր արդեն ուրվական, փոշիացել և քուն են առել հավերժական։ Մտքերս իմ գազազել և դուրս են եկել իրար դեմ, կռիվ են տալիս արդեն հոգնած աչքերիս իմ դեմ, և դեռ կենդանի իմ ողջ էությամբ թափահարում եմ թևերս իմ թույլ, որ բաժանեմ մտքերս իրարից, որ ցած իջնեն գարշահոտ դեմից, բայց համառորեն բզկտում են իրար գարշ օրենքների վիճակի համար։ Մեր այս տեսակը, այս վիճակի մեջ, ինչ ենք պահանջում իրարից անվերջ, մեր կյանքը մի փունջ վայրկյան է, խռովում, դոփում, փնովում ենք իրար երեսից ծիծաղ գողանում, մի պահ չենք հիշում, էլ ուր են նրանք, ասպետները հաղթարշավի այս մեծ աշխարհի, գողերը մեր իսկ ժպիտների։ Երկինքը մնաց տանիք իմ գլխիս, և աստղերը ճրագ իմ նեղ խրճիթիս, կաթիլ առ կաթիլ թափվում են մտքերիս ամբարում, բայց մտքերս դեռ չեն հանդարտվում, խելառ դու աշխարհ վիժված օրենքներ, անթափանց մշուշ քո խիստ լռությամբ և չես հեռանում դաշտերից հաշնան, ննջում ես ահա մեծ համբերությամբ և ամբարել ես ամբարս լիքը դատարկությամբ մեր նոր ասկյանքի իր նոր ձևերով, անհասկանալի դառապտուղով, վռոգայթ է դարձել առօրյան այսօր։ Գնա մեռիր, ստրկամետ դու ներ, որ օտարի մահակով երկիրդ ես դոփել, և քո վայրենի տխմար հայացքով չես ուզում լռել։